Փաստորեն բոլորը միասին փորձում են բռնել մի ֆեյքի եւ այդ գործի պատրվակով կարում են տարբեր քրեական գործեր, հետապնդումների են ենթարկում տարբեր մարդկանց, ակնհայտորեն անհասկանալի հիմքերով, իրավական խախտումներով եւ այդ ֆոնին աճում է Գագիկ Սողոմոնյան Facebook-յան օգտատիրոջ հետևորդների թիվը. Այս վերջին 3 օրվա ընթացքում նրա տեսանելիությունը այնքան է աճել, որ անգամ կարելի է կասկածել, որ սա իշխանական ֆեյք է եւ հատուկ են այս գործողություններով աճեցնում նրա տեսանելիությունը, իհարկե սա կեսկատակ, իսկ իրականում մի եզրակացություն է առաջանում բոլոր այն մարդկանց մոտ, ովքեր որ շատ մանրամասներ չգիտեն, բայց տեսնում են ընդհանուր պատկերը։ Նրանք մի հարց են ընդամենը տալիս. Փաստորեն, եթե իշխանությունները այդքան մտահոգված են Գագիկ Սողոմոնյանի Facebook-յան էջով, ուրեմն այն ամենը ինչ նա գրում է ճիշտ է։ Էլ ավելի ուժ գնացած ալիքով են սկսում հետևել այդ էջին, ավելին նա հասկանալով, որ կարող է փակվել Facebook-յան իր էջը, օգտահաշիվը արդեն Telegram-յան ալիքել է նաև բացել, այսինքն իր հետևորդների թիվը ահռելի թվով գնում է դեպի աճ, որովհետև այս պահի դրությամբ շուրջ 3000-ից ավելի հետևորդ ունի։ Ինչ ենք եզրակացնում։ Իշխանությունների անդրամաբանական եւ անգրագետ գործողությունները նպաստեցին Գագիկ Սողոմոնյան անվան օգտատիրոջ հետևորդների թվի ավելացման, իր լսարանի ընդլայնման այսքանը։ Իսկ այն, որ նշյալ անձանց նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում, որը որևէ առնչություն չունի այդ գրառումների եւ այդ ֆեյքի հետ, իսկապես նույնպես բոլորին շատ պարզ է։ Բայց փաստաբանների բացատրությունները, որոնք որ ես կներկայացնեմ ձեր ուշադրությանը քիչ ավելի ուշ, կարող են ձեզ թվալ փոքրինչ դժվար հասկանալի, որովհետև բազմաթիվ տերմիններ կան եւ բազմաթիվ մանրամասներ կան։ Այդ իսկ նպատակով տաղավար եմ հրավիրել իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր երևապաշտման Ռուբեն Մելիքյանին, ում կխնդրեմ պարզ բացատրել, թե ինչ է կատարվում, որն է խնդիրը եւ այլ ուշագրավ մանրամասներ։ Բարի լույս, Ռուբեն Մելիքյան։ Բարի լույս։ Դուք ձեր Facebook-յան գրառում վերջին փորձեցիք արդեն պարզեցնել խնդիրը մարդկանց համար, որպեսզի հասկանալի լինի օրինակով, թե ինչ է կատարվում։ Խնդրեմ այդ օրինակը բերեք։ Փորձեմ բացատրել, իրականում շատ մեծ բարդություն կարող է թվալ այս գործը, որովհետև VPN, IP, MIP, որ այդպիսի բաներ, որոնք որ հանրապես մեր սերունդը լիթ այդպես, մենք այդ տերմինաբանությամբ չենք մեծացել եւ երևի թե ավելի երիտասարդների համար, ավելի ավակ սերունդի համար դա շատ ավելի բարդ տերմինաբանությունը թվում է, թե կարող ես խճճվել, բայց իրականում շատ պարզ բանի մասին է խոսքը։ Ես այսպիսի փոխաբերություն եմ մտածել, այ ֆեյքը եկեք համարենք դա ինչ որ մի տեղ ախտոտելն է։ Քաղաքում մենք գիտենք բազմաթիվ տեղեր ախտ են լցնում։ Միշտ էլ այդպիսի բան եղել է, մենք երևի թե շատ երկար ժամանակ պետք է մեզնից պահանջվի, որպեսզի հասնենք մի շարք քաղաքակիրթ ազգերի մակարդակին, երբ որ քաղաքում ապ չեն թափում, այդպես ամեն ինչ նորմալ է չնախատեսված վայրերում։ Պատկերացրեք, հիմա քաղաքում տարբեր տեղերում, օրինակ, չգիտեմ, Դեմիրճան Պրոշյան խաչմերուկում, մի երկրորդ խաչմերուկում, Պրազյան փողոցում, Էլբակյան փողոցում ապ է թափված։ Եվ մի օր կառավարությունը որոշում է, ասում է, այսուհետ ապ թափելը հանցագործություն է։ Այստեղ մի հատ ստոպ ենք տալիս եւ ասում ենք, այդ նորմալ է թե չէ, որ ապ թափելը հանցագործություն է։ Այդ նորմալ է թե չէ, որ ֆեյքով ինչ որ բան գրելը հանցագործություն է, թե չէ, անկախ դրանից, թե ֆեյքը ինչ է ասում կամ ինչ չի ասում։ Ի դեպ, այստեղ մի հատ փոքրիկ պաուզա վերցնենք եւ հիշենք, որ այս մարդկանց, ովքեր որ մի մասը ազատության արդեն ազատության դուրս է եկել դատարանից, այսինքն Արա Սաղաթելյանը այս պահին անազատության մեջ է, Կարեն Բեկարյանը այս պահին սպասում է, թե դատարանի ինչ կորոշի անազատության մեջ է, երկու անձկար, հա, մեկը էլի կալանքի կիրառվել, մյուսը ազատ է արձակվել դատարանի կողմից, այսինքն այս բոլոր մարդկանց 3 հոդված էր առաջադրվել, որոնցից մեկը սահմանադրական դատարանի կողմից կասեցված էր։ Այսինքն կիրառվում է մի նոր, որը չկա։ Նորմ, որը որ սահմանադրական դատարանը կասեցրել է, ասեմ ինչի մասին է խոսքը, էլի այդ աղբի օրինակով։
որ աղբը այսպես համարվեց հանցագործություն, պատկերացրեք, մեկը դիմում է սահմանադրական դատարան, ասում է նորմալ է, որ այս աղբը թափել է հանցագործությունը համարվում, սահմանադրական դատարանն էլ ասում է, եկեք մի քիչ, չէ, ոչ թե չէ, այլ ես կասեցնում եմ, այս պահին մինչև ես չորոշեմ, դեռ հանցագործություն չի։ Մի հատ նստենք հասկանանք, դա նորմալ է թե նորմալ չի։ Այս վիճակում է 3 հոդվածներից մեկը, այն մյուս 2 հոդվածները իրար բացառում են։ Մեկը ասում է ես կամ, եթե այն մյուսը չկա, այն մյուսները ասում է ես կամ, եթե այս մեկը չկա։ Բռնել են այդ 3 հոդվածները, դրել են այս մարդկանց։ Բռնել են, այտենց իրավական վինիգրետ են սարքել։ Վինիգրետը շատ այսպես կոմպլիմենտ է երևի, թե կարծում եմ այդ մարդկանց։ Շարունակենք մեր փոխաբերությունը։ Ընդունեցինք, որ աղբ թափելը համարեցին հանցագործություն, որը շատերը զարմանում են, ասում են, թե այս ինչ է։ Հետո ֆիքսվում են մեկ կոնկրետ աղբի վրա, մեկ կոնկրետ վայրում կուտակված աղբի վրա, ասենք կոնկրետ պայմանական պրոշյան դերվիճան խաչմերուկին, կապ չունի։ Մրացածը մոռանում են, որտեղ որ տենց ինչ-որ մետրերով աղբ է հավաքվել, չգիտեմ, Էլբակյան փողոցում օրինակ, Պրազյան փողոցում, դա մոռանում են, բայց շատ կարևոր է, որ հանկարծ պրոշյան Դեմիրճան փողոցում տես մի փոքր աղբ է կուտակվում, միանգամից դրա վրա ուշադրություն են դարձնում եւ պետությունը դա համարում է ռազմավարական շատ ավելի կարևոր հարց, քան թե օրինակ պայքարել մեր զինվորներին ուղիղ եթերով խոշտանգող ադրբեջանցիների դեմ, շատ ավելի կարևոր բան, քան թե օրինակ դավաճանության ակնհայտ դեպքերը ի ցույց դնել եւ հասկանալ, թե ինչ տեղի ունեցավ։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն, ըստ ամենակարևոր հարցն է, այդ աղբը ինչ իր ո՞նց կարող է կուտակվել այդտեղ։ Հիմա փորձում են գտնել, թե այդ աղբը ով է այդտեղ աղ գցում, ով է սիգարետ հանում գցում այդտեղ կողքից անցնելուց, դատարկ պաչկա գցում ներողություն։ Եվ մի օրվա ընթացքում նայում են, տեսնում են, որ այդ կողմով անցել է ընդհանուր պայմանական 400 մարդ։ Այդ 400 մարդը, որ մեկ է այս կողմ է գնացել, մեկ է այն կողմ է գնացել, վերցնում են ցուցակը, նայում են, պարզում են այդ 400 հոգինով, հա, 4 հոգի քննադատում են իշխանություններին։ Ահա, բռնում եք այդ 4 հոգին։ Եկեք այդ 4 հոգին դուք փաստորեն աղբ եք տապել։ Ու անցել եք այս փողոցով։ Անցել եք այս փողոցով, այո։ Անցել եք այս փողոցով, որով անցել են հարյուրավոր մարդիկ։ Հա։ Սա է ամբողջ այս Սողոմոնյան գործը։ Սողոմոնյան գործը, Գագիկ Սողոմոնյանի գործը։ Սա է ամբողջ պատմությունը եւ այլ բանի մասին խոս չկա եւ ԱԱՀ հաղորդագրությունն էլ այդ բարդ տերմիններով սրա մասին է։ Տեսեք, այն հոդվածը, որ սահմանադրական դատարանը հակա, ու դեռ չի համարել, ասացրել է գործողություն, ինչին է վերաբերվում։ Ինչին է վերաբերվում։ Վերաբերվում է պատերազմի ժամանակ իշխանությունների քննադատելու։ Ահա։ Իսկ այս մարդիկ այս պահին գտնվում են անազատության մեջ, նաև այն պատճառով, որ նրանց մեղադրում են, որ նրանք իշխան, ուրեմն պատերազմի ժամանակ քննադատել են իշխանությունը։ Այսինքն ֆեյքը, հա։ Ընդունենք, թե ֆեյքը ոչ թե այդ 4 անձն էլ ես եմ։ Ընդունենք, թե ես եմ։ Պատերազմի ժամանակ իշխանություններին քննադատել ներ ավելի վտանգավոր, թե Արծրուն Հովանեսյանի առած ներ ավելի վտանգավոր։ Թող բոլորը իրենց համար պատասխանեն։ Եվ ոչ միայն։ Թող բոլորը իրենց համար պատասխանեն։ Պատերազմի ժամանակ ո՞րն էր ավելի վտանգավոր։ Ահազանգ հնչեցնելը, որ ես ինչ եք անում։ Ես ինչ, ես շուտով մենք ազգային աղետի արչեր եք կանգնելու։ Ես ինչ եք Գետաշեն եւ Շահումյան երկում։ Ես ինչ եք Բաքու երկում։ Ես ինչեր եք անում։ Դա էր ավելի վտանգավոր, թե այն, որ արդյունքը, այո, իրականությունը, այսինքն ահազանգ հնչեցնելն էր ավելի վտանգավոր, թե խափելն էր մարդկանց վտանգավոր ամենանենք ձևով, եւ հետո էլ ասել, դե ես ինչ պետք ունեմ, դե ես չգիտեի ես այսպես։ Սա է, այսինքն բոլոր հարթություններում, իրավական բոլոր հարթություններում, թե քրեական օրենսգրքի տեսանկյունից, որ արարքը պետք է հանցանք լինի, թե չպետք է հանցանք լինի, թե քրեական դատավարության տեսանկյունից, թե անձինք ենթադրյալ հանցագործության համար պետք է կալանքի տակ առնվեն, թե չպետք է առնվեն, եւ թե բարոյականության տեսանկյունից, եւ թե տրամաբանության տեսանկյունից, այ իշխանությունների մի հատ մի վառ ներկայացուցիչ կա, որը ներմուծեց սև ու սպիտակիզմը իր նախկին գործնության ընթացքում, մի մանրապատում կար, որ ասում է, եթե տուփը քարակուսի է, մեջինը կլոր է։ Բացարձակապես նույն տրամաբանությունն է այստեղ, ուղղակի այն դեպքում դա ասում էր Բերանը ծամածռող դերասան, իսկ այս պարագայում գալստուկ հակած ազգային անվտանգության ծառայության սպաներ։ Մի աղաղակող բանի մասին էլ եմ ուզում խոսենք, մենք լսեցինք Վահագն Վարագյանի փաստացի ցուցմունքը, հանցագործության մասին հաղորդումը։ Սա դուք երբևէ նմանատիպ բանի հանդիպել էիք, որ դատավորին ցուցում տրվի բարձրաձայն բղավելով հանրային վայրում բացահայտ ձևով առանց թաքնվելու։ Ես հեռու եմ այն մտքից, որ դատավորներին ցուցում սկսել են տալ վերջերս։ Ես հեռու եմ այդ մտքից։ Դատավորներին ցուցումներ տվել են, կարծում եմ, բոլոր իշխանությունների ժամանակ, ծավալները շատ են եղել, քիչ են եղել, դատավորները
կարողացել են ամուր մնալ, թե չեն կարողացել, մեկը կարողացել է, մյուսը չի կարողացել եւ այլն։ Դա այլ հարց է։ Բայց դնել մարդկանց ներկայությամբ այնպիսի ակնհայտ ձևակերպումներ թույլ տալ, որը որ բոլորը կարող են տեսնել, սա ես անգամ գնահատական չունեմ, բայց այդ հանդգնությունը թե հոգեկան խիստ ուզմունքի վիճակ է, թե ինչ է, չգիտեմ։ Դե ես փորձում եմ պատկերացնել, թե այդ ինչերը, որքան է մոտ իրականությանը, Գագիկ Սողոմոնյան օգտատիրոջ գրածները, որքան մոտ են իրականությանը, որ այդքան հոգե հուզմունքի եւ հոգե խառնունքի աստիճանի են հասնում ամբողջ համակարգը։ Այդ ֆեյքի մասին ես ուզում եմ մի բան ասեմ։ Ես օրինակ ամենևին չեմ բացառում, որ այդ, ինչպես ես ին փոխաբերությունը սկսեցի, Դեմիրճան Պրոշյան Խաշմերուկին կուտակված աղբը ամենևին այսպես ընդդիմության կողմից չի դարվում։ Դե ես էլ եմ այդ ասում, ես նոր հենց այդ ասացի, ասի տպավորություն է ստեղծում, որ սա իշխանական ֆեյք է, որը որ հնարավորություն է առաջացնում դրա պատրվակով հետապնդումների ենթարկել ու ասես։ Առավել եւս ես ճիշտ ասած անձնական ասեմ, ես քանի որ լեզուն բավական այսպես ոչ ցիվիլ է, դրա համար մի խոսքով շատ մի մոտավորապես 1 տարի առաջ էր ուշադրությանս կենտրոնում, որովհետև իմ այսպես հարազատներից մեկի նկատմամբ էր վատ բաներ այս ֆեյքը գրել, հա, որից հետո տենց երկար ժամանակ չեմ հետևել, հետո շատ երկար ժամանակ եմ հետևել, հետո պատերազմի ժամանակ փորձել եմ հետևել եւ ես այսպես ձևակերպեմ։ Ես նկատել եմ, որ ինչ որ տարբեր ընդդիմադիր ուժերի նկատմամբ էլ ինչ որ բացասական բաներ այդ ուրեմն ֆեյքով գրվում եւ ես ամենևին չեմ բացառում, որ սա ինչ որ բավական մտածված, իհարկե ոչ այստեղ, որտեղ այստեղ այդ չեմ կարծում, որ այդքան խորությամբ այսպիսի խայտառակ բաներ անող մարդիկ է, բայց շատ հավանական եմ համարում, որ հենց այդպես էլ լինի։ Իսկ ինչու ոչ այսինքն մարդկանց շարանելու համար ստեղծ ինչ որ բան են ձևավորում երկար ժամանակ, հիմա էլ տեսնում եք, որ այդքան աճ է ունենում։ Ինչի պետք է այդքան աճ ունենար, մի բան, որը որ արհեստականորեն այդքան աճ ունենար, որը որ որևէ առնչություն չունի իշխանությունների հետ, ամենևին չեմ բացառում, որ մենք գործ ունենք լավ էլ իշխանությունների կողմից վերահսկվող process-ի հետ, որը նրանք շատ մահակեն որպես օգտագործում ուղղակի իրենց նպատակներով, անգրագետ ձևով, անպատիվ ձևով փորձում են փաթաթել տարբեր մարդկանց վզներին։ Վաղը կարող են այդ 400 հոգու մեջ մեկ ինչ իմանան, կարող է դուք էլ եք եղել, կարող է ես էլ եմ եղել, կարող է մեր օպերատորներն եղել, ցանկացածս եղել են եւ ինչի մասին է խոսքը, այդ որ ասում եմ անցնել փոխաբերության բուն էությունը ինչու՞մ է, VPN կոչվածն է, այսինքն ինչ որ ծրագիր է, որը շրջանցում է հստակ IP, IP-ն դա հասցեն է, օգտատիրոջ ինտերնետ ցանկացած մտնող մարդ ունի IP, այսինքն էլեկտրոնային թվային հասցե, թվային հասցեն երբեմն արգելափակվում է, օրինակ ինչպես դա եղավ պատերազմի ժամանակ, մենք չենք կարողանում կարդալ ադրբեջանական որևէ ԶԼՄ-ը արգելափակված էր հայկական թվային հասցեների համար, եթե դու նստած ես Հայաստանից, ունես հայկական IP-ներ, դու չես կարող մտնել ու կարդալ ադրբեջանական լուրեր, որտեղ արգելափակված դե պետք է պատրաստվի ես այդ ծրագիրը։ Նույն ձև ցանկացած մարդ ունի իր թվային IP-ն եւ հնարավորություն ունի շրջանցել այդ արգելքը, երբ որ սկսում է օգտվել ընդհանուր, այսպես ասած, կարելի է ասել խանութը, որտեղ բազմաթիվ IP-ներ են, պայմանական եմ ասում փոխաբերական իմաստով, մտնում ես այդ խանութ, ընտրում ես ցանկացած պայմանական IP, որը պարբերաբար փոխվում է եւ դա հնարավորություն է տալիս շրջանցել արգելք, այսինքն դու ունես ոչ թե մեկ ստատիկ թվային հասցե, այլ փոփոխական, սա է VPN-ը, փոփոխական թվային հասցե, որպիսի քո վրա չտարածվեն քո հասցեի սահմանափակումները, օրինակ պատերազմով պայմանավորված։ Ինչը շատ դրամաբանական է, որ բազմաթիվ մարդիկ մտել են խանութ դրանից։ Բոլոր նրանք հիմա ովքեր մտել են խանութ, ստացվում է, որ նրանք փաստորեն կասկածյալ են, որովհետև անցել են այդ խաչմերուկով։ Հա, որովհետև այդ խանութ եւ այդ խաչմերուկ կարող են մտնել հազարավոր մարդիկ, ընդ որում անգամ, օրինակ, այլ երկրներից։ Բացառված չէ, որ օրինակ հայկական IP-ներից կամ մոլդովական IP-ներից կամ վրացական IP-ներից կարող են օգտվել որ երկրից ասես, դա բացառապես կապված չէ մեր աշխարհագրության հետ, հա՞։ Այդ իսկ պատճառով սա արդեն այն մարդկանց համար է, ովքեր հասկանում են ինչա նշանակում IP, VPN եւ այլն եւ այլն։ Սա կարող է մտավախություն առաջացնել նաեւ մնացած օգտատերերի մոտ։
ես նկատեցի, որ բազմաթիվ մարդիկ հիմա խոսափում են օգտագործել VPN, որովհետև հասկանում են, որ իրենց նկատմամբ էլ կարող է հետապնդում լինել, բայց այստեղ տրամաբանական հակասում է առաջանում, որ եթե ձեզ վրա փորձեն գործ կարել, ապա ոչ VPN-ը իրենց կկանգնացնի, ոչ օրենքը իրենց կկանգնացնի, ոչ իրավական ճանապարհները, այսինքն կարող են ցանկացած պատճառաբանություն վերցնել եւ ձեր նկատմամբ առաջացնել որևէ քրեական հետապնդում։ Ցանկությունն է։ Մենք դուրս ենք եկել իրավական տրամաբանության օրբիտայից, այսպես ձևակերպել, եւ մենք գտնվում ենք ազատ տիեզերական, այսպես շարժման մեջ, տարածության մեջ, որտեղ ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է, եթե դու ճունես ինչ-որ մի օրբիտա, ինչ-որ մի բան, որին դու որպես հիմք ես դիտում, ասենք իրավական տրամաբանությունը կորած է, իրավական կամայականությունները այլևս բացառված չեն, ամեն ինչ հնարավոր է, եւ ես ճիշտ չեմ համարում այն օգտատերերի մոտեցումը, իդեպ ինքս էլ այդպես չեմ արել, որ լավ, սրանից հետո VPN չօգտագործեն։ Իմ հեռախոսի վրա կա օրինակ այդ բանը, ծրագիրը, ես դա պատերազմի ժամանակ եմ օգտագործել այն պատճառով, որպեսզի կարողանանք ադրբեջանական տեսնել, թե գերիների մասով, խոշտանգումների մասով, ինչպիսի նյութեր են տեղադրում եւ այլն եւ այլն, եւ շատ մարդիկ, օրինակ ես կարծում եմ նույն Տիկին Էլիբեկովան, եթե նրա հեռախոսին էլ այդպես կա, նա չէր կարող դա չունենար։ Նա պարտավոր էր ունեն դա իր աշխատանքային գործիքն։ Եվ ցանկացած քաղաքացի իրավունք ունի դա ունենալ, գիտեք ինչ։ Եվ մենք այն ժամանակ էլ արդեն հասկանալի որ ոնց որ թե մեծ հակասություն կա։ Ոնց որ թե մեծ հակասություն կա եւ մարդիկ, ովքեր որ մտածող մարդիկ են, լրիվ իրավունք ունեն իրականությունը հասկանալու համար մի հատ հասկանալ, թե նաև ինչ է գրում թշնամին։ Սա վատ բան է, բայց սա հենց մեզ խաբելու հետևանքներ։ Այսինքն մեզ նաև փորձում էին այն ժամանակ զրկել իրական տեղեկատվությունից։ Այո։ Եվ նաև հիմա ազատությունից զրկել այն մարդկանց, ովքեր այդ իրական տեղեկատվությունը տեղ են հասցնում եւ բացատրում են։ Այդ մարդիկ, ովքեր որ այս պահին անազատության մեջ են, հատկապես ես կուզեի Արա Սաղաթելյանի եւ Կարեն Մեկարյանի մասին խոսել, որոնց հետ ես հանդիպել եմ Ստեփանակերտում պատերազմի ժամանակ, ես երկու անգամ մեկնել եմ եւ փորձել եմ օգտակար լինել իմ նախկին աշխատակազմին եւ առհասարակ Արցախին, եւ այնտեղ էին նաեւ Արա Սաղաթելյանը, մի անգամ կարծեմ Կարեն Մեկարյանը, մյուս անգամ արդեն ոչ, եթե չեմ սխալվում, եւ դրանց հետ աշխատել ենք, դա մարդիկ էին, որոնք որ միջազգային մեդիայով փորձում են ցույց տալ իրականությունը։ Տեսեք, մեր ամբողջ աշխատանքը, դուք եք եկել այդտեղ, ձեզ էլ հիշեցի, մեր ամբողջ քարոշչությունը, հայկական քարոշչությունը, արտոնական քարոշչությունը ներսին էր ուղված, ամբողջ հայկական պաշտոնական քարոշչության նպատակը մեզ խաբելն էր, բայց գտնվեցին պաշտոնական քարոշչությունից դուրս գտնվող մարդիկ, Արա Սաղաթելյանը, Կարեն Բեկարյանը, որոնք հասկացան, որ պետք է մի բան անել, որ դրսում այս խայտարակությունները հասնեն, իրական պատկերը ստանան, իրական պատկերը հասնի, եւ միջազգային մեդիայի աշխատում նաեւ այդ թվում որոշ մեդիա աշխատում էր հենց Արա Սաղաթելյանի հրավերով, եւ չգիտեմ արամասները ինչքան իրավունք ունեն բացահայտել, թե չէ, ամեն դեպքում այս մարդկանց ազգային անվտանգության ծառայությունը անազատության մեջ է պահում, եւ ես այսուհետ բոլոր հիմքերը ունեմ այդ կառույցին համարել Ադրբեջանի անվտանգության ծառայության Երևանյան գրասենյակ։ Դա իմ իրավունքն է, որովհետեւ նրանք իզդից շատ լավ, շատ ավելի լավ գիտեն, ինչպիսի աշխատանք է կատարվել, ինչ մարդկանց հետ գործ ունեն։ Եթե նրանք են այս խայտառակ կարված գործով այս ամոթել է ասել այս գործ անվանել, ստիպում են մարդկանց, որ անգամ դատավորները կալանքի որոշում կայացնեն, իդեպ սողո Արա Սաղաթելյանի գործով դատարանը ոչ իրավաչափ է ճանաչել ձերբակալումը, բայց ասել է կալանքը թույլատրել է, այսինքն տպավորությունն է, որ փորձում է ցույց տալ, որ կներեք, ես պատանդիկ արխիվիճակում եմ, այն աշխով է անում, ասես, թեև դա ես կարծում եմ բացարձակապես մեղքը չի նվազեցնում ցանկացած դատավորի, բայց փաստը այդպեսին է, այսինքն ձերբակալում է եղել, այսինքն մինչև 3 ժամը 23:00 Արա Սաղաթելյանը ապօրինի է գտնվել անազատության մեջ, թե անգամ այս խայտարակ, ուրեմն իրավական համակարգի պայմաններում, որը որ կիրառվում է նրա նկատմամբ։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, հավելեմ, որ այսօր 11:30-ին մենք ուղիղ հեռարձակմամբ կտեսնենք, թե ինչ որոշում կկայացվի Կարեն Բեկարյանի վերաբերյալ, որովհետև հրապարակվելու է որոշումը, որը արդեն կայացված է իր ազատության կամ անազատության մեջ մնալու կապակցությամբ, այնպես որ շարունակում ենք հետևել այս գործի ընթացքին,
Շնորհակալ եմ ձեզ մանրամասների համար, այլևս ձեզանից ձեր թանկարժեք ժամանակը չեմ խլում, գիտեմ, որ պիտի շտապեք թերևս հենց այդ դատավարությանը։ Ես պատրաստվում եմ գնալ դատարան և տեղում հասկանալ, թե ինչ որոշում է դատարանը կայացրել այս գործով։ Շնորհակալություն ևս մեկ անգամ, հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի հետ։